Ձեր կարծիքով ի՞նչ պիտի անենք, որ ազգովի վերականգնենք այն հաղթանակները, որ ունեցել ենք, որ այն տոնական շունչն էլի ունենանք։ Ազգովի կարգին ժողովուրդ դառնանք, օրինապահ ժողովուրդ դառնանք, օրինակելի երկիր ունենանք, որ կարողանանք ազգովի ուժեղ բանակ ունենանք։ Եթե երկրում չեղավ օրենք, կարգ, խախտվեց այդ բոլորը, բանակն էլ հայլային արտացոլումն է հասարակության։ Այդպես եղել է, դրա համար մեր քաղաքացիական կյանքում լավ չի եղել եւ բանակում լավ չի եղել։ Հիմա եթե երկիրը օրենքի դաշտ եկավ, երկիրը երկիր դարձավ, բանակն էլ կուժեղանա եւ լավ բանակ։ Բայց մենք հաղթանակներ ենք գրանցել, տևական ժամանակ պահել էինք։ Թմբկահարելը, մոռացեք, ժամանակները բոլորովին ուրիշ էին, մի համեմատեք բոլորովին, դա համեմատելու բան չի, բարձր վերելք կար եւ այդ մսխվեց այդ բոլորը, հաղթանակ տարանք, բայց դրանից հետո երկիրը անդունդ գնաց, առանձնապես Վազգենից հետո մեր երկիրը գնաց դեպի անդունդ եւ արդյունքը սա է։ Հաջողություն։